Բարև ձեզ։ Վերջապես ներկանամ, թե չստեղ կանգնած եմ արդեն վերջին 20 րոպեն ու մարդիկ մտածում են սով այս Նիպանյատնով։ Ես Նվարդն եմ Մելքոնյան, Facebook-ում Նոնա Մելքոնյան ռուսերեն, էտել եմ ես, արդեն չգիտեմ որն եմ, ես ավելի շատ մի տեսակ շփոթվել եմ, բայց Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիա ֆակուլտետում եմ դասավանդում, դոցենտ եմ, PR մագիստրոսական ծրագրի ղեկավարն եմ։ Մենք համասամ ունենք հասարակայնության հետ կապերի մագիստրատուրա։ Բացի դրանից ղեկավարում եմ Բրյուսելի անվան լեզվահասարակագիտական, ճիշտ ասեցի, համալսարանում տեղեկատվության եւ հանրային հաղորդակցման տեխնոլոգիաների ամբիոնը, այսինքն նորից PR։ Spring PR ընկերության խորհրդի նախագահն եմ, համահիմնադիրն եմ։ Այսինքն ձեր արչեվ կանգնած ժիվոյ ինադեյուս пока ещё здоровый PR-щик։ Իմ մասնագիտական գործունեությունը սկսել եմ image making-ից, image-ի ձևավորման տեխնոլոգիաներից, այնպես որ այն թեման, որը այսօր հայցած է զրուցելու համար, շատ ու շատ ինձ համար հոգեհարազատը, շատ սիրելի։ Սկսել եմ աշխատել որպես քաղաքական image maker։ Ունեմ բավականին հարուստ փորձ քաղաքական դաշտում։ 2008-ից չեմ աշխատում քաղաքական image making-ի եւ քաղաքական խորհրդատվության հատվածում, այլ ինչքան էլ դա երևի այսօր շատ զարմանալի է հնչում, ավելի շատ կենտրոնացել եմ հենց կորպորատիվ PR, գործարար իմիջ, բիզնես էթիկետ, public speaking եւ այլն։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ իմ որոշումը վերջացնել Սիրավեպը քաղաքականության հետ համընկավ ժամանակագրության իր առումով պատվերների ավելացմամբ հենց կորպորատիվ PR-ի եւ մասնավորապես կորպորացիաների կողմից գործարար իմիջի վերաբերյալ տարբեր տեսակի տրեյնինգներ անելու, վերապատրաստումներ կատարելու, նույնիսկ համագործակցելու dress code մշակելու, այդ dress code-ը ընկալելու, բացատրելու, dress code-ի վերաբերյալ ներքին PR արշավ ձևավորելու, հա, սեմինարներ կազմակերպելու հետ։ Ու ասեմ ձեզ, որ վերջին 5 տարվա ընթացքում, ու չեմ վախենա ասեմ, 5 երևի ավելի ինտենսիվ 3, իրականում խոշոր ընկերությունները իրենց արչև տեսնում են այդ խնդիրը։ Իրենց աշխատակիցներին սովորեցնել, բացատրել, հիմնավորել, թե ինչու է անհրաժեշտ գործարար ոճը, մասնավորապես այն ընկերությունները, որտեղ մասնագետները առավել ինտենսիվ շփում ունեն հաճախորդների հետ, ասենք որպես այսպես առանձնահատուկ հաջող։ Նո գիտեք երևի, որ PR մասնագետները, մասնավորապես image maker-ները ավելի շատ կոնֆիդենցիալ են աշխատում, բայց այս տարբերակի մասին ունեմ իրավունք բարձրաձայնելու, ունեի շատ հետաքրքիր համագործակցության փորձ Grand Thornton ընկերության հետ եւ մի քանի փուլային մենք ունեցանք տրեյնինգներ, որովհետեւ մարդիկ զբաղվում են աուդիտով եւ business consulting-ով, իսկ ոնց դուք պատկերացնում եք, business consultant-ը պետքա լինի համապատասխան իմիջով, որպիսի ներշնչի վստահություն այն մարդուն, որը իրեն վստահում է ըստ էության իր ամբողջ կյանքի գործը։ Հա? Իսկ այս առումով ինքը իր տեսքով եւ իր բնույթով այդ տեսքը շատ պայմանական ենք ասում, որովհետեւ հիմա կբացենք, հա, բոլոր փակագծերը։ Իր տեսքով եւ իր բնույթով պետք է լինի կախարդական բառը ո՞րն է։ Վստահելի։ Վստահելի։ Ամբողջ PR արշավի ծայրից ծայր բոլոր փուլերը, image making-ը որպես PR առանձնահատուկ տեխնոլոգիա, դրանց գեր նպատակը, իդեալը ի վերջո դա վստահությունն է շնչելն է։ Եվ եթե մենք կարողանում ենք դա անել փոքրիկ հնարքների, մեզանից ոչ առանձնապես ինչ-որ sense բարդ ռեսուրսներ պահանջող, ինչ-որ ներդրում պահանջող գործողությունների, ինչու չանենք։ Նույնիսկ եթե դա մեզանից մի փոքր ներդրում, ну, այս դեպքում իդեմս գրագիտության, հա, ճանաչելու, իմանալու պահանջում է, ինչու չանել, եթե կարելի անել եւ հասնել որոշակի հաջողությունների։ Իմ ինչ հասկացությունը շատ արդեն երկար ժամանակ ամենամոդայիկ հասկացությունների շարքին է դասվում եւ շատ հաճախ է օգտագործում։ Հայաստանում մասնավորապես image-ի մասին առավել ինտենսիվ սկսեցին խոսել վարչապետի նշանակումից հետո։ Վարչապետը դարձել է ասենց image-ի խտացված խորթանիշ, հա, հենց ուզում են ասեն image վարչապետն են պատկերացնում, վարչապետին պատկերացնում image-ն ինչա, հա, ասենց ինչ որ ակտիվացավ այդ քննարկումները, այդ դաշտը ու պարզվեց, որ փաստորեն ստացվում է, որ բազմապիսի փողկապները կարող են ազդեցություն գործել։
հա, փաստորեն կարող են ազդեցություն գործել եւ դուրեկան լինել Երևանից մինչեւ Մովսես գյուղ, հա, դռներ բաց են, պատկերացնու՞մ եք, դռներ բաց են, սրտեր բաց են, հա, ինչու՞ չխոսենք դրա մասին։ Քանի որ մեր ժամանակը շատ քիչ է, ես ուղղակի պիտի խնդրեմ, քանի որ sense ժամանակը քիչ է, իմ պրեզենտացիան շատ ավելի շատ ժամանակի է նախատեսված։ Դրա համար որպեսզի կարողանանք քաղել իրարից շատ ու շատ ինֆորմացիա, եկեք հենց հարցը առաջանում է, տեղում այդ հարցը տալիս ենք, օրինակ ենք քննարկում։ Եթե համաձայն չեք, անհամաձայնություն եք հայտնում, փորձում ենք հասկանալ, որտեղ է այդ համաձայնության եզրերը, հա, կոնսենսուսի կան կամ միգուցե ես ասում, հա, դուք ճիշտ եք, ներողություն, ես դա չգիտեի, իսկ ես դա կասեմ, եթե ես դա չգիտեի, հա, եւ այլ։ Մոռացա։ Մոռացա։ Ներեգություն։ Իմիջ հասկացություն, ինչպես ասացի, մոդայիկ է, բայց ոչ բոլորն են հասկանում ինչի մասին են խոսում հաճախ իմիջ ասելուց։ Եվ մենք էլ Երևանում կտեսնենք բազմաթիվ իմիջ կենտրոններ, որոնք ուղակի վարսավիրանոցներ են, իմիջ խորհրդատուններ, որոնք ուղակի լավագույն դեպքում ոճաբաններ են, ստիլիստներ, ծայրահեղ դեպքում պարտնիխաներ, բայց մարդիկ իրանց իմիջմեյքեր են անվանում եւ դու ոչինչ դրա հետ չես կարողանալ, որովհետեւ իրականում ինքը այդ իմիջով է զբաղվում։ Խնդիր կա այս հասկացության բացատրման, խնդիր կա այս հասկացության մեկնաբանման եւ սահմանման տեսանկյունից։ Իրոք կա խնդիր, ինչու։ Նախ իմիջ հասկացությունը առաջացել է լատիներեն իմագո կերպար բառից եւ հայերենով հենց այդ կերպարը թարգմանվում է։ Ու հայերենի պարագայում մենք ունենք նույն խնդիրը, ինչ որ ունենք ռուսերենի պարագայում՝ օբրս։ Օբրս հասկացությունը սարսափելի լայն իմաստը։ Երբ որ մենք ասում ենք օբրս, սկսած սրբի պատկերից, վերջացած ֆիզիկի օբրս, հա, վաображениеայի երևակայության արդյունքում ձևնում, հայերենը մի քիչ այդ առումով ձերբազատված, որտեղ ենք պատկեր ենք ասում երևակայության արդյունքում, բայց իմաստով ինքը նույն կերպար։ Անգլախոսները այդ խնդիրը չունեն, իրանց համար իմիջոնի վաֆրիկի իմիջ, ուզում է լուսանկար լինի, ուզում է հերոստատեսությամբ ցուցադրված լինի, ուզում է այդ իմիջմեյքերի կողմից ձևավորված լինի, ինքը իմիջը։ Մենք ընդգնում ենք սար ու ձոր ու փորձում ենք բացատրել կերպարի եւ իմիջի տարբերությունը։ Ես էլ ունեմ ցենս շատ երկար մեկ դասախոսության շրջանակներում այդպես էլ կոչվում է իմիջ հասկացության սահմանման բարդությունները, ներեգություն։ Եկեք ցենս, երբ որ ես ասում եմ Վարդան Մամիկոնյանի կերպարը Դեմերչյանի Վարդանանք վեպում, Վարդան Մամիկոնյանի իմիջը հայ երիտասարդության աչքերում, տարբերությունը զգում եք, ո՞րն է։ Ո՞րն է։ Դուք պատկերացնեք, չէ՞, որ այս ընկալումն էլ կարող է ձևավորված լինել Դեմրչյանի նկարագրության հիման վրա։ Մի դեպքում մենք գործ ունենք գեղարվեստական կերպար, այդ ինչպես նաև Խանջյանի պանոյի վրա եւ այլն, եւ այլն, հա, գեղարվեստական կերպար։ Մյուս դեպքում մենք գործ ունենք գիտակցության մեջ ձևավորված կերպարի հետ։ Այն, ինչ որ ձևավորվում է գիտակցության մեջ, դա այն է, ինչ որ մեզ հետաքրքրում է։ Առավել կոնկրետ մեզ հետաքրքրում է գիտակցության մեջ ձևավորված պատկերը բազմաթիվ ռազմավարությունների շնորհիվ, որովհետև այդ իմիջը կարելի է ձևավորել ինչպես տարերայնորեն, ես կարող եմ բացառձակ չմտածել այս մարշուտքի ժողովրդի մասին, ինչ է մտածում, և կարող եմ շատ նպատակաուղված կերպով ձևավորվեմ։ Ինձ համար կենսական նշանակություն ունի, օրինակի համար, մանենց կուրսը իմ մասին ինչ կմտածի։ Որտեղ ես 2 տարի շարունակ իրանց հետ աշխատել եմ, օրինակի համար, չէ՞։ Եվ ես սկսեմ զբաղվել նրանով, որ իրանք իմ մասին լավ մտածեն, կամ ընդհակառակը վատ մտածեն, իսկ լինեմ այն մարոզ դասախոս, օրինակ, տարբերություն։ Շատ լավ երկու սահմանում եմ բերել։ Մեկը ամենակիրառվողն է, նախասեմ, որ մասնագիտական գրականությունը իմիջ սահմանման շուրջ 500 տարբերակներ կան եւ բոլորը ասենց գիտական համարվելու հավակնություն չունեն, որովհետեւ կարող է հնչել այսպես իմիջը հասարակական հասարակության հայելին է երևույթի համար, իմիջը իրականության պատճենն է հասարակական գիտակցության մեջ, հա, մոտավորապես այս բաներ կարող եք հասկանալ, տեսնել, բայց այս երկուսը լավագույններից են։ Առաջինը ամենահաճախ կիրառելին է, դա հասարակական գիտակցությունում կարծրացած պատկերացումների ամբողջությունն է, այս կամ այն երևույթի դերում կարող է լինել անձը
կազմակերպությունը ընդհուպ մինչև պետություն։ Մենք երկրի իմիջի մասին այսօր շատ ու շատ խոսում ենք, դա այսօր սուպեր ակտուալ թեմա է։ Երկրորդ սահմանումը, ես վերցրել եմ մենեջմենթի գրքից, շատ հայտնի գիրքա Թոմսոնի և Սթրինգլինդի, ռազմավարական մենեջմենթ, իմ ճեսեփական անձի մասին տպավորությունների կառավարումն է վարքային բազմաթիվ ռազմավարությունների միջոցով, որոնց էությունն է անձի արտաքին կերպարի ներկայացումը ուրիշների։ Այս արտաքին կերպարը մի վարքյան դնում ենք կողք ու պատկերացնում ենք, չէ՞, սա տպավորությունների կառավարումն է։ Հնարավոր է կառավարել տպավորությունները մեր մասին։ Ու բոլորը կանայք ասացին, նկատեցին։ Որտեղ իրանք շատ լավ գիտեն, ոնց մտնեն ինչ որ մի սենյակ, чтобы там штабеля укладывались, կամ որ իրանք չնկատեն, կամ որ հենց այն մեկը նկատի, որ պետք է նկատի, չէ՞։ Կամ էլ լավ էլ գիտակցական, ладно, не прибедняйтесь. Փորձն է խոսում, փորձը։ Այո, հնարավոր է կառավարել տպավորությունը ավելին, սոցիոլոգիայում կա մի տեսություն, որը հենց այդպես էլ կոչվում է տպավորությունների կառավարման կամ դրամատուրգիական տեսություն, որի ամբողջ ուղղությունը կայանում է նրան, որ հասարակությունը ոչ այնինչ է, քան ըստ էության տպավորությունների կառավարում։ Եվ մենք տպավորությունների կառավարության միջոցով ենք ձևավորում հասարակություն, կառավարում ենք այն, չէ՞, այսօր իսկապես անակնկալները երեկոյա։ Այս միլիոն տարին լրացել է։ Ժողովուրդ, ցենց կարեն գնանք մեր տուն չայխը մենք։ Էլ ինչի ենք մեր գելան ակումբին, ակումբին նեղություն տալու։ Աչքիս հա, աչքիս ցենց են կար։ Հաջորդը մեր տանը թեյ խմելու։ Թեյը ձեր կողմից։ Խմորեղենը ես կկազմակերպեմ։ Լավ։ Հաջորդ։ Ինչ էի ուզում նա։ Վարքային բազմաթիվ ռազմավարություններ։ Այսինքն մենք իմիջը ձևավորում ենք նպատակաուղված կերպով, նախապես հասկանալու, ինչ նպատակ ենք դնում, ինչ արդյունքի ենք ձգտում։ Հնարավոր է, հնարավոր, իրականում հնարավոր, եւ միայն դա է, որ մեր հաջողության գրավականը։ Ես մի փոքրիկ դասախոսություն ունեի ժամանակին, ինքս էս մի շլակշրի տարբերակ էր, բան շոու բիզնես աստղեր եւ այլն շրջանակներում, ու մոտավորապես էս ամեն ինչը սկսում էր նրանից, երբ մոտենում ես հայելում է, հայելում, ու մեզ տեսնում հայելու մեջ, նկարագրի։ Իրականում այդ վարքային ռազմավարությունը պետք է հանգեն հենց դրան։ Մենք քայլող ինֆորմացիոն թերթիկ ենք մեր մասին։ Իսկապես այդպես է։ Ու մենք պետք է շատ լավ ինքներս մեզ տանք այդ պատասխանը, հա, ի՞նչ է տեսնում մեզ տեսնող մարդը, ի՞նչ է կարդում մեզ նայելով։ Երջանիկա, երջանիկ, չի առողջա, հիվանդա, նախաճաշելա, չի նախաճաշել, հարուստ, աղքատա, մոդայիկա, երիտասարդա, կյանքից հոգնածա, ինչքան աշխատավարձ ա ստանում։ Այդ ամեն ինչը մեր դեմքին գրված, դեմքին չէ, ամբողջությամբ գրված է այս արտաքին տեսք, որ ասեցի, կողքնենք այդ արտաքինից, շիտվեց, ժողովուրդ ջան, սկանա արվում, իսկապես այդպես է։ Ճիշտ եք, այդ կարդալն էլ է արվեստ, այդ կարդալն էլ է արվեստ, այդ կարդալն էլ է հասկանալ։ Եվ հենց այդպես է լինում է շատ հաճախ, մենք ասում ենք առաջին տպավորությունից տենց չթված, կամ այդ առաջին տպավորությունը ճիշտ էր, հետո ինքը։ Ըստ էության շատ մասնագետներ image-making-ի արվեստը անվանում են թոս փչելու արվեստ։ Եկեք մենք էլ այդ տեսանկյունից հիմա նայենք ու հասկանանք, սա թոս փչել է, թե թոս փչել չի։ Մոռացա, մոռացա։ Ինչի համար ենք մենք այդ իմիջը ձևավորում ըստ էության։ Թող ենք փչում, թե ինչ ենք անում, հիմա հասկանանք, հա։ Ընդհանրապես 3 հիմնական գործառույթ է կատարում իմիջը։ Առաջին գործառույթը դա նույնականացման գործառույթն է, իդենտիֆիկացիա։ Ո՞վ եմ ես։ Ում ոնցից եմ, որտեղից եմ, ինչ պատկանելություն ունեմ, հա։ Մենք երևի նկատել ենք IT-շնիկները, ջինսեր, սվիտերներ, թրաշ, մարդիկ սենց մի տեսակ աչկերները կարմրած, իրանք մենակ համբյուտեր հետ են շփվում, իրանց մարդիկ պետք չեն, իրանք իրանց ամբողջ տեսքով հետ են ասում, ես ձեր հավեսը չունեմ, մարդը բանկում աշխատում, հարդ ծափրված, միշտ փող կապով, սպիտակ ճրճր վառանիկով, մեկ-մեկ պտածնես հետաքրքիր իրանց տեղ չի քերում, բայց ինքը սենց ոչ վերջ, ձգ ձիկ ձգված,
ինքը պատրաստ է այդ անընդհատ, որ հենց ամեն պահին կարող է մոտենալ հաճախորդ, ինքը պետք է համոզի, ինքը սենց պատրաստ ժպիտ ունի, որ ծոցագրպանից կհանի ու կմոտենա, կշփվի, չէ՞։ Ո՞վ ենք մենք, սա այստեղ է, այս չայ խմողների թիվն է։ Երկրորդ գործառույթը, դա իդեալականացման գործառույթն է, այստեղ է հենց թոս փչել։ Իմիջի միջոցով մենք կարող ենք երևալ ավելի նիհար, քան մենք կանք, ավելի երջանիկ, քան ով խոսած։ Սև եմ ասում։ Այո, իմիջի միջոցով մենք կարող ենք երևալ ավելի հաջողակ, քան մենք կանք, ավելի հարուստ, քան մենք կանք, ավելի ոչ միայն ֆեյք, կարող ես դու քո ամբողջ կերպարի մեջ մի հատ ավելի թանկ ժամացույց ունենաս ու պլից, ինչ-որ մի աքսեսուար, մի փոքրիկ ինչ-որ մի բան, մի քիչ այն ինչ-որ սենց նիհարի գաղափար դուր եկա, լավ, հիմա դա էլ են քննարկելու այսօր իրականում, ամենաշատը փաստորեն նիհարի գաղափարը դուր եկա, բարենցես։ Եվ երրորդ գործառույթը, նույնիսկ մենք ավելի կիրթ կարող ենք երևալ, քան կանք, մենք էլ ունենք բազմաթիվ ծանոթներ, որոնք ցիտատներով են խոսում, տարբեր լեզուների են անցնում մեկ խոսակցության ընթացքում, կամ էլ ամենաահասար սուր մոտեցումը ինձ վրա ամենավատ ազդող, ամենաշատ ազդող, ես միանգամից ինձ սենց ճղճին պուճուր, սենց տրորված, սենց շատ նվաստացած եմ սկսում զգալ, երբ որ իմ ներկայությամբ սկսում են մաքրա մաքուր հայերեն խոսել։ Ոնց եմ սիրում, որ մարդիկ լինում են ինքնակնդած։ Հակադրման գործառույթ, որքան մենք ասում ենք ով ենք մենք, նույնքան մենք կարող ենք ինքնաներկայանալ ասելով ով մենք չենք։ Ես ռոզովե հագնող աղջիկ չեմ, ես պլպստան հագնող չեմ, ես չգիտեմ ինչ օգտագործող չեմ, ես ստեղ նստող չեմ, ես ես ծխող չեմ, ես սուրճ խմող եմ, ես ինչ չեմ, այն ինչ չեմ եւ այլն, ճիշտ է։ Իրականում այս երկու գործառույթը գրեթե նույնն են, բայց հնարավոր չէ ստեղծել ինչ-որ մի կերպար չունենալով դրա հական։ Շատ հաճախ մեր հական ավելի էֆեկտիվ է, դու ինչքան ուզում ես ասա ազնիվ, շատ ավելի ազդեցիկ է, երբ որ դու ասում ես ես կա շարք չեմ վերցնում, սրանցից չեմ, հա, ոչ թե ասում ես սրանցից եմ, դա մի քիչ համոզիչ չի, ասում ես սրանցից չեմ, շատ ավելի ազդեցիկ է եւ շատ ավելի համոզիչ։ Ինչի՞ շարք չի ես չեմ տալի, լավ, իմիջը տեղով իր էությամբ տեղեկատվություն է, ինֆորմացիա, եւ ինքը ձևավորվում է ինֆորմացիայի հիման վրա։ Ինչ ինֆորմացիայի վրա ենք մենք մարդկանց մասին իմիջ ձևավորում, երկու ուղղության՝ սուբյեկտի մասին ինֆորմացիայի հիման վրա եւ առանց սուբյեկտի մասին ինֆորմացիայի, չէ՞ զարմանաք։ Ես օրինակի համար կարող եմ իմանալ ինչ-որ մեկի մասին ունենալ պատկերացում, իրան նույնիսկ տեսած չլինելով, օրինակի համար ասում ենք Մանեն ընկեր ունի, Ման ջան, այսօր սա օրինակն է քո վրա լինելու, դուք հարցնում եք ով է, ես ասում եմ իրավաբանականից է, ոչ գիտեք բոյովա, կոլոտա, գեշա, սիրունա, եւան, դուք արդեն մեքենայի մագնիշն եք պատկերացրել, պապայի զբաղմունքն եք, չէ՞, դու տղայի մասին կարող եմ ոչինչ չասել, ասում եմ բժիշկների ընտանիքից է, դաժե ադիկալոնի հոտն եք, չես գում սենց մոտավորա։ Ա, ձեր անունը կասեք։ Հա, Էդգարը ընկերուհի ունի, ով է, դաժե չեմ ասում ինչ ընտանիքից է, նույնիսկ չեմ ասում, ասեմ տիպիկ հայ աղջիկ է, ծանրվածքներ են, չէ՞ պատկերացնում արդեն, նայեք ժողովուրդ ջան, իսկապես անպայման չի, կան բազմաթիվ կարծրատիպեր, որոնք հենց իմիջի ձևավորման վրա են ազդում, ես այստեղ դա եմ ուզում ձեզ ցույց տալ, որ իմիջը կարծրացած պատկերացում է եւ ինքը ձևավորվում է կարծրատիպերի հիման վրա, չլինեն այդ կարծրատիպերը, իմիջ չկա, եւ ամենալավ սահմանումը իմիջի, որը ես մինչ այսօր հանդիպել եմ, դա հատկանիշների ամբողջությունն է, որը ասոցացվում է այս կամ այն անձի հետ, կազմակերպության հետ կամ պետության հետ, հատկանիշների ամբողջություն ասելով ես կարող եմ հասկանալ ամեն ինչ, ամենաբոյով երկիչը, ասում են Եվա Ռիվը, ասեմ ոտով որ կոճ, այս պիան
նշան, հիմա ես վաղուց հեռուստացույց չեմ նայել, չեմ կարող բերել ոչ մի օրինակ, կներեք։ Ուղղակի։ Հետո մենք այս ժամանակից։ Բայց հա, կարամ ասեմ, ասենք, սիրուն փող կապ։ Միա, հա, ինքը շատ-շատ կարծրատիպեր են, իրար վրա ասենց հավաքվում են, ու դուք արդեն ունեք իմիջային բովանդակություն։ Ստեղ իմիջը ձևավորվում է ապրիորի, առանց փորձի, առանց մարդու մասին իմանալու, առանց կապչու։ Հա, մենք ստեղ ունենք բազմաթիվ կարծրատիպեր, որոնք վերաբերում են շրջանին, կարաս բան չէ, ասում ես ինքը Շենգավիտից է, ասում ես Ղարաբաղցի է, ասում ես, չգիտեմ, մանկավարժականում է սովորում, ասում ես բազմաթիվ, սիրահայա, բազմաթիվ բաներ, որոնք մենք ունենք մեր պատկերացումները, ու կապ չունի դրանք լավն են թե վատն են, մենք ունենք կարծրատիպեր, մենք շարժվում ենք այդ կարծրատիպերից, ու հետո գալիս ամառ, ես ինքս այդ կարծրատիպերը ձեռք կրակնեմ ընկել, որտեղ որ ինձ իմ մասն ասում են նվարդ, մարդիկ սպասում որ հիմա կգամ մի քիչ ավելի ուրիշ տարիքի, մի քիչ ավելի ուրիշ ձևի ծոծա, զուտ անունից, ինքը լրիվ տարիքային և բովանդակային ուրիշ բան է պահանջում, բա որ համեստ լիներ, ինչքան լավ կլիներ, կարևորը անիրատեսականը, իմիջը ձևավորվում է սուբյեկտի մասին տեղեկատվության հիման վրա, ընդ որում երկու տեսակի, ուղղակի իմիջ ձևավորող ինֆորմացիա գոյություն ունի, որ դուք այդ սուբյեկտի հետ անմիջականորեն շփվում եք, իրա արտաքին հատկանիշները գիտեք, տեսել եք внешне, շփվել եք իրա հետ, իրա ներքին աշխարհի հետ եք փոքրինչ ծանոթ, եւ անուղղակի իմիջ ձևավորող ինֆորմացիա, որ սուբյեկտի մասին ձեզ պատմել են, ասեք օսենները, բամբասանքա, շուխուրներ են, դուք տեսել եք իրա կատարած աշխատանքներ, իրա նկարն եք տեսել, իրա խփած պոլկան եք տեսել, իրա քանդած չգիտեմ ինչն եք տեսել, իրա Facebook-ի էջն եք տեսել, в крайнем случае тоже может быть. Այսինքն էսա, էս ամբողջ ինֆորմացիան, որը կամ մենք կառավարում ենք, կամ ինքը տարերայնորեն գոյություն ունի, ուզում ենք մենք թե չենք ուզում, տարերայնորեն գնում է ու հասնում է ունկնդիրներին, լսում է։ Ահա, շատ լավ հարց էր, եթե Facebook page-ը ստեղծվել է ձեզ համար, նա Կարմեն Մուրադյանը ունի Facebook-յան էջ, որը որ լայքի page-ը է ու որը որ ինքը չի վարում, այս պարագայում դա անուղակի է, ինքը չի ստեղծել, ինքը չի ստեղծել, հայ թե կուզ եւ իր պատվերով է ստեղծված, բայց դա անուղակի է, երբ որ ինքն է վարում, այս պարագայում ավելի շատ ուղակի է։ Թեպետ օրինակի համար, եթե ինձ հարցնեք, ես կասեմ 2-3 պարագայում դա անուղակի է, որտեղ միջնորդի միջոցով է ինֆորմացիան գնում, ինքը միջնորդավորված է։ Եվ եթե մենք Facebook-ի էջը դիտարկում ենք որպես քո կողմից ստեղծված արհեստական միջավայր, հա, այս պարագայում ինքը անուղակի է։ Բայց քանի որ դա նաև հարթակ է, որտեղ դու անմիջականորեն շփվում ես եւ շատ օպերատիվ կերպով, ստեղ հետաքրքիր միքս է տեղի ունենում։ Բայց եթե այդ ռեկոպարմայի մարդը, ով որ նշանակվել է այդ մարդը, միևնույնն է անուղակի, միևնույնն է անուղակի, միևնույնն է անուղակի, քանի հիշել եմ, սա սխնեմ, իմիջը մի քանի տեսակի է լինում, և սա մեզ կօգնի հասկանալ, թե իմիջը ինչ է, ըստ հատկանիշների լինում է հոգեբանական, ֆիզիկական, սոցիալական, ֆիզիկական իմիջը վերաբերում է մարդու ֆիզիկական մարմին, հասակ, քաշ, առողջական վիճակ, արտաքին տվյալներ, չափս եւ այլն, ամեն ինչ այստեղ է, սոցիալական իմիջ, մեր դիրքը, մեր տեղը հասարակությունում, ծագումից սկսած, ինչ դպրոց են գնացել, ինչ ենք ավարտել, ինչ պաշտոններ ենք զբաղացրել, ինչ ճանապարհ ենք անցել, հոգեբանականը, մեր բոլոր ֆոբիաները, մանիաները, մեր տրամադրությունները, մեր խառնվածքը, ամեն ինչ այստեղ է, մեր ստրեսակայունությունը, մեր կոնֆլիկտներ հաղթահարելու հնարավորություն, ու դուք շատ լավ գիտեք, որ գործարար մտնոլորտում դա ամենակարևոր հատկանիշներն են, եւ շատ հաճախ HR մասնագետը ձեզ արհեստականորեն կգցի ստրեսի մեջ, կսադրի որոշակի կոնֆլիկտային իրավիճակ, նույն հարցը 25 անգամ կտա, որ դուք նյարդայնանաք, եւ այլն, եւ այն, որպեսզի ձեզ ստուգի հենց ստրեսակայունության իմաստով։ Ըստ ընկալման, հա ջան, ըստ ընկալման իմիջը լինում է ներքին եւ արտաքին, ներքին իմիջը դա մեր կարգունակ կազմակերպության մասին իմիջն է, կազմակերպության աշխատակիցների աչկերում, մերգելանակումբի իմիջը, մերգելանակումբի աշխատակիցների աչկերում, եւ արտաքին իմիջը մնացած համայն հայության աչկերում,
ընդարկելան ակումբի իմիջը։ Սրանք սերտորեն փող կապակցված են։ Հնարավոր չի, եթե ես դրգու եմ իմ աշխատավայրից, ցենց մանգամու ասեմ յախյուղ, իմ շրջապատ ասի, վա ինքնքան լավ տեղ աշխատում։ Չէ, ընդհակառակ, ասեն երեխեքին հանգար չտանեք այդտեղ, ես մարդ եմ ճանաչում, ինքահավոր դժգոհ է։ Ճիշտ է։ Լինում է հակառակը։ Ինչքան ավելի տոտալիտար է համակարգը, այդքան ավելի հակառակ է էֆեկտը։ Ռուսաստանը ձեզ օրինակ։ Երբ որ բոլորը ձեր մասին վատ են մտածում, դուք համախմբվում եք, ասում եք, չէ, մենք լավն ենք։ Այս շատ տոտալիտար համակարգերում է լինում։ Սա հազվադեպ իրավիճակ է եւ գրեթե միշտ ժամանակավոր։ Համենայն դեպս պատմությունը դա ցույց է տվել։ Ռոմեական կայսրությունից սկսած առ այսօր ուրիշ բան չկա դեռ, հա։ Ըստ օբյեկտիվ պայմանների իմիջը լինում է բնականաբար դրական, բացասական եւ չեզոք։ Դուք ինձ կասեք, չեզոք իմիջը ո՞րն է։ Ինչի՞ չեք ասում։ Մարդ է էլի։ Հա, մարդ է, այո, ես էլ։ Մարդ է էլի։ Ու գիտեք, այդ մարթայելին շատ տարօրինակ է։ Ինքը կարող է լինել ժամանակավոր, այնքան մինչև դուք այդ մարթայելին կճանաչեք, ու ինքը կարող է լինի հուր հավիտյան, այդ նյռի բնի միասն այդ մարթու իմիջը կարող է լինել։ Ինքը հուր հավիտյան, այն դա ես իմ էլի։ Դե ես իմ։ Այսպես մարթիկ կան, չէ՞։ Հա, բայց լինում են դեպքեր, երբ որ այդ միջակայությունը ավելի շուտ պլյուս նշանով է, օրինակ ուսանողը էլի, ուսանողը էլի նշանակում որ 3-4 է ստանում։ Առանձնապես չի փայլում, բայց լիկվիդները չեն գնում, վատ չի պահում իրան, չգիտեմ։ Բայց երբ որ դու ասես падգամավոր է, էլի։ Նախարար է, էլի։ Այդ 23 հոգու մեջ ինքը էլի է, չէ։ Դա ավելի շատ դեպի բացասական է։ Պատկերացնում ենք։ Այսինքն կան դեպքեր, երբ որ այդ նեյտրալը, նո շվեցարիայի պարագրամ դա ընդհանրապես ֆանտաստիկա ուղղակի, հա, դրականը ազդում է պլյուսով։ Կան դեպքեր, որ դրական ավելովա։ Հիմա մի ուրիշ բան կասեմ։ Դուք կասեք, իսկ ո՞վ է բացասական իմիջով զբաղվում։ Ժողովուրդ ջան, մի շատ մեծ գաղտնիք ունեն իմիջմեյքերները։ Դուք գիտեք, որ չափազանց բացասական իմիջը դրականից ազդեցիկ է։ Հատկապես քաղաքականության մեջ։ Շատ սևը ավելի է ձգում, քան շատ սպիտակը։ Եվ հիշեք ձեզ դպրոցում, ով էր սիրում սուպեր ատլիշնիկներին, եւ ինչքան մեծ հարգանք ու սեր էին վայելում սուպեր դվոյիշնիկները։ Հա։ Ավելին ես ձեզ ասեմ, որ պատմության գրքում գոյություն ունի սենց մի հատ շատ հետաքրքիր կատեգորիա քաղաքական գործիչների բոլոր ժամանակների, որոնք կոչվում են նիգադիայի ատ պոլիտիկի։ Ու իրանք միշտ ունեցել են սարսափելի մեծ լսարաններ, հետևորդներ, ֆանատներ, մենք հիմա կասենք ֆանակումբներ, ֆանակումբներ եւ այլն, այո։ Տրամպը դա խուլիգան ատ պոլիտիկի, он пока не успел негодяй стать։ Այդ բացական իմիջը կորպորատիվ իմիջի հետ է։ Այո, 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 նաեւ կորպորատիվ իմիջում ինքը կարող է դեր խաղալ։ Ինքը կարող է դեր խաղալ, օրինակի համար, եթե մենք վերցնում ենք այն դեպքերը, որոնք փշրում են կարծրատիպեր։ Իսկ մենք մի ոլորտի գրասենյակում ենք, հա, կամ դահլիճում ենք, որը որ հայց այդ կարծրատիպերի փշրով է զբաղվում։ Ես շատ հեռու եմ այն մտքից անվանել օրինակի համար բացասական իմիջ, Ստիվ Ջոբսի իմիջը, բայց ինքը գնում էր դեմ բոլոր կարծրատիպերի եւ որոշչապով նաեւ ուղեցույց տվեց, ուղենիշ դրեց այդ ոլորտի մասնագետների համար։ Ջինս, վադալասկա, всё, դու մարդ չես տեսնում, քո գործը կոմպյուտերն է, քո իմաստը տետա։ Այսինքն ինքը կոտրում էր կարծրատիպերը շատ ու շատ առումներով։ Նույնիսկ հայտարարելով, որ դա այդ ոչ առանձնապես այդ կրթությունն է պետ, ոչ էս է պետ, ոչ այն է պետ եւ այլն, հա։ Բայց Ստիվ Ջոբս, բայց այդ մարդիկը, որ առնում էին, այդ Ստիվ Ջոբսին չէին առնում, Ստիվ Ջոբսին առնում, իրանք առնում էին կոմպյուտերներ, որոնք շատ լավ էին աշխատում, որոնք շատ լավ կերպարում էին։ Ստիվ Ջոբսի դրական իր ստեղծածը դրական իմիջը ամեն ինչ։ Նույնը եւս դամի այդ ստերոս արչապական ընկերություն, չէ՞։ Այդ աղջիկը։ Հայ։ Այդ ջահել աղջիկը, այդ միշտ էլ բանը բադը։ Ստիվ Ջոբսը Apple-ի լեգենդի 90%-ն է։ Իրա բոլդոլոս։ Դու տալիս ես լեգենդին, բրենդին, Սվիտերին եւս։ Նայ, այո։ Այո, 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 այո։ Դու ասում ես, ես սրանցից եմ։ Այդ քո Քայլով, հա?
Էսա։ Եվս իմիջավորմանը օբյեկտի իմիջը լինում է անհատական անձին վերաբերող կորպ խմբային, օրինակ հայ երիտասարդության իմիջը, բժիշկների իմիջը, ինքը խմբային է, հա, կորպորատիվ կազմակերպությանը վերաբերող, գիտեք, կորպորատիվ իմիջը բավականին ճկուն հասկացություն է, նույնիսկ կուսակցությունները կորպորատիվ իմիջի տակ է մտնում, պետության իմիջը կորպորատիվ իմիջի տակ է մտնում, որտեղ դա մեծ կազմակերպություն է։ Եվ առարկայական իմիջ, սա շատ հետաքրքիր մի բան է։ Սրանց 20 տարի առաջ, երբ որ մենք սկսում ենք, արդեն 20 տարի, 20 տարի առաջ, երբ որ մենք զրուցում ենք, մենք ասում ենք, գիտեք ինչ, սենց է բրենդը ապրանքի համարը, իմիջը մարդու համարը։ Հիմա մենք սենց շփոթվել ենք մի տեսակ, կան բրենդ մարդիկ, Սթիվ Ջոբս, Կարեն Կարապետյան, Ռալֆ Ֆիրիկյան եւ այլն, Ջեյլո։ Եվ Տրամփ։ Եվ կան ապրանքի իմիջ, օրինակ Մերսեդեսը ունի անվտանգ մեքենայի իմիջ, Մերսեդեսը ունի պրեզենտաբիլնի, հա, բայց հարգված մեքենայի իմիջ, օրինակ եթե ես կինո նկարեմ, ուզեմ ցույց տալ, որ սա ասենց լավ կրթված, լուրջ բանկի տեր, բանկիրա, ես ինչ մեքենա կնստացնեմ։ Չէ, ով որ գովազդա։ Հա, ով որ գովան product placement-ի համար կվճարի, լավն է։ Հա։ Չէ, պատկերացնում ենք։ Իսկ եթե ուզում եմ ասեմ, որ ինքն էնց լավ օլիգարխոտ, յուղոտ, ասենց, բա կմտածեմ, չէ, կամ կարող նույն Mercedes-ը նստացնեմ, բայց յաշիկ։ Հա։ Այսինքն էս պատկերացնում ենք։ Մի կասի տունը smart board, դա դրած հաձերդ ասենք։ Այսինքն փոքրիկ ներածական։ Հիմա նայեք, հիշում եք այն առաջին սահմանումը, երբ ասենք արտաքին կերպարի ներկայացում։ Սա պատահական չէր ասված, որովհետև ինֆորմացիա 90%-ը մենք ստանում ենք վիզուալ ալիքով։ Եվ վիզուալ ալիքով է, որ մենք այդ առաջին կախարդական տպավորությունն ենք ասում, պիարշիկներ իրաց ասացվածն ասում, երբեք դու չես ունենա երկրորդ շանսը ստեղծել առաջին տպավորությունը։ Այդ առաջին տպավորությունը ինքը շատ ու շատ կարևոր է։ Բայց ժողովուրդ ջան, արդյոք առաջին տպավորությամբ կամ այդ առաջին հայացքից մենք զուտ միայն մարդու արտաքինի մասին ենք տեղեկատվություն ստանում։ Արտաքինի միջոցով ենք ստանում, վիզուալ ալիքով ենք ստանում, բայց մենք ստանում ենք բոլոր ռեցեպտորներին ինֆորմացիա։ Մենք նույնիս ենթադրում ենք, ինչպեսին պտին իրա ձայնը, մեկ էլ ինք այդ պայն ուրիշ ձայնը, հա, դուք ասում եք մամա ջան։ Կամ մենք ասում ենք թթույա, խոնավա, դախա, դառնա, չէ՞, մենք չենք կտրել, չէ՞, ինչ քաղցրներ, բայց այդ բոլոր ռեցեպտորներն են ասում։ Այս տեսանկյունից, երբ որ մենք նայում ենք, իմիջը երբևիցե միահարթ չի, ինքը շատ ու շատ բազմաչափ է, այ ինչքան դ կա ու պատկերացնում եք, դա իմիջը, ես ճիշտ ասած 4-ից ավել չեմ պատկերացնում, դաժե 3-ից, բայց ինչ որ 9 դ կինատեատր կա, ես չգիտեմ ինքը ինչ այլ ընդեղ անում, բայց այդ սաղ դ-երը, որոնք կան, չգիտեմ ինչա, 9-րդը ինչա, չգիտեմ, բայց այդ սաղ դ-երը, որ կան իմիջի մեջ կան, ու եթե մենք ուզում ենք դա պատկերացնենք, ինքը իսկապես շատ ուռուցիկ է։ Մենք իսկապես բազմաբովանդակ ենք պատկերացնում, նույնիսկ զուտ տեսողական ալիքով։ Ես իմ ալգորիթմն է, որը ես միշտ առաջարկում եմ դա օգտագործել։ Այդ արիսեք, չէ՞, create new folder։ Այդ folder-ը տակի գրած անունը image-ային կոնցեպցիան է։ Ինչ գրեցիք տակը, մեջը դա է։ Գրեցիք տակը գլամուրնա ձևիչկա։ Ուրեմն մեջը սաղ պլպստիկներ, ռոզինկիներ, կաբլուչոկներ, չգիտեմ, տիգրովկաներ, սաղը տեղա։ Չի լինում ուրիշ ձևի։ Գրեցիք տակը օրինակի համար խազիային, կա տենց իմիջ։ Ընդ որում բոլոր, որ ինքը կար վարչապետից մինչև տնորեն, մինչև տն բան, բաժնի վարիչ, մինչև պրոստը բան, զավխոս, ինքը կարա լինի այդ խազիայինի իմիջի տակ։ Մեր տանը խազիայինի իմիջով իմ փոքր տղանը, ինքը ամեն ինչի տեղը գիտի, ինքը բոլորին ասում է ինչ ով երբ անի, ինքը ասենց տանուտերն է, այլ ինքն է։ Մենք էլ ուսում ենք, ենթարկում ենք, կապ չունի։ Այդ մարդն է, որը ինքը, օրինակ եթե որ համեմատեք Ռոբերտ Քոչարյանը 2003-ին հանդես եկավ հենց այդ իմիջով, տանտերներ ինքը, ինքը ամեն ինչի գիտեր, հիշում եք քարտեզը ասենց ֆլաժոկներով, ինքը գիտեր որտեղ ինչ պիտի լուծի։ Լուշկովը Մոսկվայի հենց քաղաքապետի ընտրության չոտկը խազյանի իմիջով էր, ինքը շատ աշխատող իմիջ։ Եթե դրել եք այդ խազյանը, ուրեմն մեջ է այդ բոլոր մնացածը կա, այդ արագ շարժումներն են, այդ տեղյակ լինելն է, այդ գործից խոսելն, ավելի շատ բայեր օգտագործելն է, նայեք ինչքան շատ բան կա մեջը։ Երբ որ դու ասում ես օրինակի համար, աղջիկներ, մեր դեսկտոպերը խառը մառը, հա, ամեն ինչ, կամ չի, տեն
Հենց իմիջային բովանդակությունը կա, կա տենց կոնցեպցիա, խառը մառը, եթե դուք դրել եք ձեր իմիջիանը խառը մառը, սենց չգաք դասի, ուրեմն դուք պիտի լինեք խառը մառը, я вся такая внезапная сегодня, а եսա ձեր իմիջիջակ, կեդերը վիչերնի շորով, բանաստեղծությունները, ներեղություն մի քանի ժարգոնային արտահայտումներով, կան տենց իմիջային բովանդակությունը, նով սենց հագեցված կոնցեպցիան, դա կոնցեպցիա, դա պիտի աշխատի, ու գիտեք ինչն է հետաքրքիր, եթե դուք այդ ֆոլդերը հայցեցիք, մեջի ֆայլերը պետք է ամբողջությամբ համապատասխանեն ֆոլդերին, որտեղ մի փոքրիկ անհամապատասխանություն եւ ձեր ամբողջ իմիջային այդ կառուցվածքը կորում է, դրել եք ռազմական առաջնորդ իմիջային բովանդակության անունը, դրել եք կամանդիր, կա մեկ էլ է ձեր կամանդիրը միած սենց ժեստ ունի, վսո կորավ, չկա էլ կամանդիրը, ինքը դրանից չէ էլ, վսո, պրատիվնի։ Բայց սկսում են բատենալ էդ ռազմական առաջնորդությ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  Վիզուալ հարթության վրա մենք ձևավորում ենք մարդու մասին պատկերացումներ իր արտաքին կերպարի, այսինքն հաբիտարի մեջ, արդեն խոսում եմ image-maker-ի բարբարով, հաբիտարի մեջ, կինետիկ իմիջ, ժեստիկուլացիայի եւ դիմախաղի, կինետիկ իմիջն ենք ձևավորում եւ ստանում ենք ինֆորմացիա իրան շրջապատող առարկաների մասին, միջավայրային իմիջ, պատկերացրեցինք։ Աուդիալ հարթության վրա ձևավորվում է վերբալ իմիջը, խոսքային իր պարավերբալ հագեցվածությամբ, այսինքն պարավերբալ ինֆորմացիան, ձայնի ինտոնացիան, ձայնը, խոսքի տարագությունը, այդ աղբային բառերը, սաղը տեղա, հա, եւ դուք կարող եք ֆանտաստիկ հագցնեք ձեր օբյեկտին, դու ինքը կարող է ֆանտաստիկ լավ սովորի ելույթը ամենտեղ նույն բանը ասելով, բայց չլինի համոզիչ, որովհետև կա շատ կարևոր հարթություն իմիջի ձևավորման համար, իրադարձային, գործով պետք է ապացուցել, եթե դու ամբողջ օրը խոսում ես բարերարության մասին, բարեգործության մասին, բայց այդ բարեգործությունը չես անում, դու էլ բարերար չես, դու չես կարող բարերարի իմիջ ձևավորես, մի անգամ արի այդ արկղի մեջ մի բան դիր ուղարկեն գավառի մանկատուն, արդեն կարող ես դու քո այդ իմիջը ամրապնդես, չէ, չունես, կորավ, ուզում ես ամբողջ օրը խոսա, թե ինչքան կարևոր է այդ բարեգործությունը, եւ սա իհարկե շատ կարևոր բան է բոլոր երկրների համար, բայց Հայաստանի համար սա առանձնակի կարևորություն է ստանում, մենք փոքր երկիր ենք եւ միշտ իրար փորձում ենք ճանաչել իրար իսկ կոնտեքստում, համատեքստային հարթությունը մոտավորապես հնչում են այնպես, ինչպես հնչում է այդ ասացված, կասա ով է քո ընկեր ու ես կասեմ ով ես դու, շատ հաճախ մեզ նույնիսկ չի հետաքրքրում ով է մարդը, մեզ հետաքրքրում է ինքը, ում մայլից ա, ում ընկերն ա, ում ընկերուհին ա, ում աղջիկն ա, որ կուսակցությունից ա, չէ, այս բոլորը համատեքստային իմիջն է, համատեքստային հարթությունում ձևավորվող, ու սա շատ ու շատ կարևոր է, որովհետև որպես գործող image-maker ասեմ, փոխելու տեսանկյունից սա ամենաբարդն է, կամ դու պիտի աշխատես ամբողջ կոնտեքստը բարելավելու վրա, ինչը պրոբլեմատիկ է, կամ դու պետք է այդ մարդուն վերցնես այս կոնտեքստից, տեղափոխես այն կոնտեքստ, իսկ Հայաստանում այդ մարդկանց համար ինչ են ասում, դավաճան, սա դառնում է լուրջ պրոբլեմ փոփոխելու տեսանկյունից, իմիջայելուց այդտեղ կան շատ լուրջ մանրուքներ, ասենք ալտեր էգոյի իմիջը, մոտիկ ընկերոջ կամ այդ առաջին տիկնոջ, եթե խոսքը նախագահի մասին է, հա, կամ վիցե պրեզիդենտի, ում հետա ինքը գալիս, հա, այս շատ միքրը ինքա երկրորդ ես, ну մտերիմ ընկերոջ բանով է գալիս ինքը, ասենք պրեզիդենտսկի կամպանիայի ժամանակ ում ես դու հայցելու վիցե պրեզիդենտ, ում հետ ես դու գալիս, ամերիկյանի պարագամ ով է գոսսեկրետարը, հա, ում հետ ես դու գալիս, եթե Հայաստանի բանով նայենք, հիշում եք քաղաքապետի ընտրություններին, երբ Բեգլարյանն էր դրել որպես վիցե քաղաքապետ, հայցած էր Տարոն Մարգարյանը, այսինքն մենք գնում ենք որ մեկ, հա, իրանք այս տանդեմով գալուց համար, չէ, որպեսի շատ չլինի ձեր մոտ այս տպավորություն, որ իմիջը դա սենց մի հած գեստապահարան, դուք դուրը բացում եք, սենց դրած է, դու ասում ես, այսպես Յանա Տաշը այսօր էս հագնում ու դու այսօր էս իմիջով ես, խոսենք սրա մասին մի քիչ ավելի կարևոր,
Իմիջը դիմակ չի, որ դուք հակնում եք ու փոխվում եք ամբողջությամբ։ Թե չէ ինքան լավ կներես, կայք ասես, չէ գիտես, դու ինչ-ինչ։ Թե եթե դու լիներ կյաժ մազերով, քեզ ավելի լավ կներ, աչքերդ եթե լիներ կանաչ, հասակդ լիներ 20 սանտիմետր բոյով, ընդ որում ոտքերդ մենակ երկար լիներ, հա։ Սպասի մի ռոպե, վայ, կարողա դու չես ավանում, Դիկապրիոնը ավանում, մի ռոպե սպասի։ Ստեղծագործում եմ, ստեղծագործում եմ, թող։ Դիկապրիոյի անունից եք անդիսանում։ Աստորեն Դիկապրիո։ Այնքան հեշտ կլիներ երեխեք այդ պարագայում, չէ, որ ասում ես, չէ, դու գնա թող ուրիշը գա, չէ, տենց չի, դու իր հետ գործում ես, դու իր համար ես այդ իմիջը ձևավորում, այսինքն այդ իմիջը պետք է համապատասխանի իր եսին, դրա համար իմ իմիջի ահռելի մեծ հատված կազմում են անձնային բնութագրիչները, իր համար եք ձևավորում, ուստեղ են իմ թևավոր դարձած, իմիջը դիմակ չէ, իմիջը դիմահարդարանք է ծայրահեղ դեպքում, երբ որ դու ընդգծում ես առավելությունները եւ քողարկում ես թերությունները, այն դիմահարդարանքը չի, երբ որ ջնջում են նորից են նկարում, ժողովուրդ ջան, գիտեմ որ կա այդպես դեպք Հայաստանում, բայց որ իրա մարդու հենց առավելությունները ընդգծելու արվեստն է։ Սոցիալական բնութագրիչները, որոնք են շատ ու շատ կարևոր, հատկապես եթե մենք խոսում ենք գործարար իմիջի մասին, ինչ կրթություն է ստացել, ինչ տրեյնինգներ է անցել, ինչ լեզուներ գիտի, ինչ փորձ ունի։ Նույնիսկ շատ հաճախ այդ հայտարարությունների մեջ մի քանի բնութագրիչ նաև հայցում են։ Մեկ-մեկ նույնիսկ շփվող բնավորությունն են հայցում, կամ աշխատասիրությունը, կամ ոչ նորմավորված աշխատանքային օր աշխատելու, թիմին նվիրված լինելու եւ այլն հատկանիշներն են գրում։ Դրանք էլ են պետք, դրանք էլ են ազդեցիկ։ Եվ սիմվոլիկ ծանրաբեռնվածությունը։ Սա այն է, ինչի մասին մենք մի փոքր արդեն զրուցեցինք, իմիջը վակուումի մեջ չի ձևավորվում, իմիջը ձևավորվում է կոնկրետ մշակույթին կապած։ Եվ եթե օրինակի համար մենք ուզում ենք ասենք այս մարդը հայրենասեր է, մենք կարող ենք մասի սարը դնենք իր նկարը, դնենք իր սեղանին կամ պատին փակցնենք։ Ճապոնիայում մասի սարը դժվար դնեն։ Ֆուդիաման կդնեն կամ այն սամուրայի թուրը կդնեն կամ կարող է սակուրայի նկար դնեն։ Մեր դեպքում սակուրայի նկարը ոչ մի ինֆորմացիա չի ասում։ Չէ՞։ Այսինքն այս շատ պրիմիտիվ բան եմ ասում, բայց մեր մշակույթում օրինակ երբ որ մարդը ոչ վերջին կոճակը կոճկված օստեղել փող կա, այնքան ընդունվում է որպես փակ։ Ուրիշ միջավայրում ու եւ ուրիշ մշակույթում կարող է այդպես չընդունվի։ Մեր պարագամ, եթե տղամարդը ամբողջովին ինքը սենց է, եթե տնօրենը առավել եւս այդպես է դեկաստեղ արդյուն։ Որո՞վ է տեսե պայծառ ժպտացող տնօրեն։ Ոայ, կալա գամ ես է ձեր մոտ աշխատը։ Մանկապարտեզի։ Ինքը մանկապարտեզից հիշում է այդ տնօրենին։ Ոայ, ինչ լավ։ Ոայ, դեք այն տնօրենների մասինն է խոսքը չի։ Ահա, ես հեսա դրա մասն եք խոսք։ Այսինքն, ինչի մասն։ Մեր իմիջը պետք է համապատասխանի, կոնգրուենտ լինի։ Կպած լինի, կոնգրուենտ մեր մշակույթին, ոչ թե ինչ-որ ուրիշ, այլ մեր, ադապտացված լինի մեր մշակույթի համար։ Ես չեմ խոսալու։ Սկսում ենք իմիջ ձևավորել։ Մի քանի օբյեկտիվ պայման կա, որ մենք այդ իմիջը ձևավորում ենք։ Ես իմիջ միայն քեռնեմ, ինձ ասում են, ահա, пожалуйста, այս մարդը այսօր վարչության պետ է, վաղը պետք է դառնա փոխտնօրեն։ Դու զբաղվի իրանը։ Ինչի վրա եմ ես ուշադրություն դարձնում։ Կան մի քանի պայմաններ, որոնք ամփոփող են։ Եվ այդ ամփոփող դժվար փոփոխվող են։ Եվ հատկապես եթե դու ունես քիչ ժամանակ, դու այդ պայմանների հետ հաշվի ես նստում։ Ու դու այդ պայմանների հետ գործ ունես։ Առաջին պայմանը, որը անբեկանելի է, անքննարկելի է եւ որը դու պետք է հաշվի նստես, դա մարդու կազմվածքն է։ Պարզ է։ Ըստ կազմվածքի մարդիկ լինում են 3 հիմնական խումբ։ Կանանց մասին ենք խոսելու։ Էնդոմորֆ, մեզոմորֆ եւ էկտոմորֆ։ Էնդոմորֆը դրանք պինդ ոսկոր, լայն ուսերով, լայն տորսով, ամուր գետնին կանգնած, հա, այս մասը լավ թիկնեղ են։ Պինդ են, ծանր են։ Մեզոմորֆերը միջին կազմվածք ունեցողներն են, մենք այստեղ տիպիկ ունենք էկտոմորֆ։ Երկար, բարակ, զգաց, այն որ ինչքան էլ ուտում ա, դու նախանձից մեռնում ես մեկ այնքը, չի չաղանում։ Հիմա նայեք, ժողովուրդ, մենք իրանց հետ պիտի հաշվի նստենք, սա է մեր էտալոնը, ինչին ենք մենք ձգտում։
Ինչպես էլ մենք աշխատում ենք մարդու կազմվածքի հետ, մենք աշխատում ենք գծերի միջոցով։ Այդ գծերը մեր բառապաշարով կոչվում է սիլուետ։ Մենք սիլուետ ենք կազմում։ Եթե ես ես ձյադին հագցնում եմ բանան շալվար, անպայման մանժետով, սենց բոր կեքով, դվու բորդն է, երկ պեղկանի, գիտեմ էդ բարը, բաչկոն, լավա, Սպանջբոբ, չիշտա, իսկ ես ձյադին հագցնում եմ, սելյոն մեկ-մեկ վաճառում են, ենք հանա դուրս գալիս, են սենց քիպլիկ շալվարն ես, լիմֆիտա կոչվում, ու սենց լրիվ նստացրած պիջրաչոքն ես, դուք էլ կասեք բան, ես վերջապես աշխատեց, հա, ես լրիվ սրպրայզն ես, դուք էլ կասեք բան, վրան փոքր է, մի անգամից տպավորությունն է, որ փոքր է, չէ, որովհետև այդ շալվարիկը մինչև բանա, հա, կարճոտ է, ու ինքույց ինձ մի տեսակ սենց վրեն կշտված է լինում, չհակնես տենց բաներ, քեզ չի սազի։ Այսինքն մենք պետք է ձգտենք, որ իրան գան այս չափսի։ Ինչ ենք անում։ Մենք շատ լավ գիտենք գծերի ազդեցությունը, ուղահայաց գծերը լայնացնում են, այս ոնց հակոչում, հորիզոնական գծերը ձգում են, հակառակ, ուղահայացը ձգում է, հորիզոնականը լայնացնում։ Այս պարագայում մենք աշխատում ենք հորիզոնական գծերի հետ։ Նստացրած բաճկոն չի նշանակում սլիմ, նշանակում է նստացրած, այսինքն ինչքան հնարավոր է վիտը չկա, դա իրան օգնում է, նստացրած ուսեր, ու եթե մենք ուզում ենք իրան ձգենք, մենք իրան կարող ենք ձգել երկու ճանապարով, առաջինը լայն վ-աբրազնը վերից տալ, ձգվում է այս պահով, կամ երեք կոճակ դնել բաճկոնին, ինքը ձգվում է այս գծով, տոյս կամ ֆրենչ ենք հագցնում, կամ հագցնում ենք լայն վիրիզով, տաբատը պարտադիր վիտչկայովը և նստացվածը, ու միշտ հիշում ենք աղջիկներ և տղաներ ջան, ստրելկի, իրանք կախարդական բան ունեն, ազդեցություն, ոտք են ձգում և հասակ են ավելացնում, ինչքան ավելի կատաղած ստրելկ են, ամուսնուս տատիկի լեզվով ասած յաթրջի, այդքան ավելի դուք ձգվում եք, դա ձգում է, իսկապես շալվարի գիծը, ինքը ձգում է, սա ձգելու ձևն է, տիպիկ, տիպիկագույն էկտամորֆա Օբաման, ու ինքը հագնելու տեսանկյունից իդեալական է հագնված, թափվող է հագուստը, ինչքան ավելի, միսիկ ենք ավելացնում, ընդամենը, ավելացնում ենք այդ թափվելու միջոցով, Օբամայի տաբատը 2-4 սանտիմետր երկար է ավելի, ու այս մասից ազատ է, այդ թափվող էֆեկտն է ստեղծվում, իմիջայց Օբամային անվանում են իկոնը ռասլաբլինովը պոլիտիչիսկվը ստիլը, և թափվող ազատ բաճկոն, դե որ նստացրեց ինքը պուջուրա երևում իրա վրա, չարժի, այս նկարը պատահական չեմ դրել, երեք շատ լավ կինոյից եմ դրեք ստացի, իլյուզիա աբմանը, չէ ուրիշ էր, օբլեստի տմի, նայք երեք ձյադից մենակ մեկի վրա է կոստյումը նորմալ նստած, իսկ կոստյումը ունի իրա գախնիկը, անպայման 2 սանտիմետր վերնաշապիկը պետք է, երկու մատ, երևա, թեզանիկը, թեզանիկը, մանժետ, պետք է երևա բաճկոնի թևի տակից, ու փաստորեն ինքը աշխատում է, երբ որ ուզում աշխատում է, երբ որ չի ուզում չի աշխատում, այս ձյադյան իրա վպուսկնոյի պիջակն է հագել, այս ձյադյանը նիհարել է, նայեք, հատկապես աղջիկներ ջան, հագուստի այդ երկրորդ պայմանը, որի հետ մենք հաշվենք նստում, դա չափսն է, հագուստը պետք է լինի ձեր չափսով, թե մեծ, թե փոքր հագուստը, դա վատ ինֆորմացիա է ձեր մասին, չաղացել եմ, եթե ես քիպեմ, մենք մանյա ունենք, չէ այսի ու XS-ի մեջ մտնելու, դաժե թե դու XL հագնող ես, ու հետո սենց բոլոր բարեմասնություն է, դա նշանակում է, ես չաղացել եմ, մարդ կարող դա չի նկատի, որ դու չաղացել ես, բայց եթե դու քիպ հագուստի մեջ ես մխրճվում, ճխտվում, տղա ես բարով ասեմ, ապա դու չաղացել ես, եթե դու մեծ հագուստ ես հագնում, ստացվում է, որ դու մամայի հագուստն ես հագել, քոնը չի, երկու պարագայում էլ ինֆորմացիան վատն է,
ձեր չափսով հակած հագուստը տղամարդիկ դա ձեզ էլ վերաբերում է ինչ առումով։ Հայաստանում շատ քիչ դեպքերում են ստանում ռոստի ու չափսի համապատասխան կոստյումներ։ Միշտ պետք է, հա, պետք է դիմել դերցակի։ Սա պարտադիր է։ Եվ նստացնելու պայմաններով դուք ավելի հարուստ եւ ավելի թանկ տեսք եք ունենում։ Չափսով հագուստ ավելի թանկ տպավորություն է թողնում, քան, հա, քան մնացած բոլոր դեպքերը։ Ես այստեղ խնդրել էի, որ Գյանան երկրորդ պրեզենտացիան էլ թողնի, որովհետեւ ես այդ աղջիկների համար էլ ունեմ սյուրպրիզ, так сказать։ Իմիջից, կանանց իմիջի ձևավորման տեսանկյունից իրավիճակը միլիոն անգամ ավելի բարդ է, որովհետև պահանջները շատ ու շատ հակասական են։ Շատ ու շատ հակասական են։ Եթե տղամարդկանց մասին մենք ասում ենք լինել այնպիսին, ինչպիսին բոլորն են, ու դա պահանջն է գործարար իմիջի։ Կանանց պարագայում մենք ասում ենք լինել այնպիսին, ինչպիսին բոլորն են, եւ միաժամանակ տարբերվել բոլորից։ Ու շատ դեպքերում այդ պարադոքսները կան։ Հիմա նայեք, կանանց սիլուետները տարբերվում ու հիմնական խմբերը շատ ավելի շատ են, 6-8 կտեսնեք, բայց հիմնական այս 4 սիլուետներն է, պայմանականորեն ասած խնձոր, տանս, պիսոչնեի չիսը եւ թերթ։ Կամ այս սիլուետ, H սիլուետ, X սիլուետ, Y կամ V սիլուետ, տարբեր տարբերակներ կտեսնեք։ Եթե խոսում ենք այս սիլուետից, խոսքը գնում է նեղ ուսերի, լայն ազդրերի մասին, հայկական կազմվածք է սա կոչվում։ Հայերի մոտ նաև շատ տարածված է։ Եթե մենք խոսում ենք հաշ սիլուետի մասին, դա այն դեպքն է, երբ որ միջից նայեք, ստեղ այդ երկու ձևով է ներկայացված։ Երբ որ չկա տալա, երբ որ իրանք ուղիղ են։ Հայ տղամարդիկ շատ վատ արտահայտում են, ասում են նարդու տախտակ։ Հա, բնորոշումը տենց են ասում։ Ներեգություն։ X սիլուետը դա Սոֆի Լորենն է։ Դա Սոֆի Լորենն է։ 90 60 90 120 80 120 240 122 140 320 340 կապ չունի։ Այս մարդիկ միշտ համաչափ են։ Եվ իրանք գրեթե ամեն ինչ սազում է։ Զուտ այդ համաչափության արդյունքում։ V սիլուետը դա ավելի հրեական տարբերակն է, ինքը հենց տենց է կոչվում, լայն ուսեր են, նեղ ազդրեր են։ Տիպիկ օրինակը Ալլա Պուգաչովանը, բարակ ոտքեր, լայն այս հատվածը։ Նույն ինքը կոչվում է հենց իվրեյսկը, պաչիմուտը, չգիտեմ, որտեղ ես ինչքան հրատեսել եմ իրանք հայկական կազմվածքով էին ավելի շատ, բայց չգիտեմ, ինչի են տենց անվանում, բայց տենց ընդունված է։ Հիմա նայեք, ստեղ էլ մենք ունենք ուրիշ պայման, մոտեցնել էս սիլուետին։ Սա նշանակում է, եթե դու այ ես, բոլոր տիպի ուսեր, ֆանարիկներ, թևեր եւ այլն քոնն են։ Ստեղ ոչ մի բան չենք ավելացնում, կարիքը չկա ընդհակառակը, յուպկը կարանդաշ, ինչքան ավելի զուսպ, այնքան ավելի դու շահած ես։ Հակառակ տարբերակը։ Նայեք, այս դեպքի համար պարտադիր վադալասկաներ, այս ուսեր, այսինքն արհեստականորեն ուս ենք ցույց տալիս։ Այս դեպքի համար վադալասկաները արգելված են։ Հայ կանայք, որոնք խնձորիկ են, սովորաբար հակառակն են անում, հպարտանալով, որ ազդրերը նեղ են, իրանք ստեղ շատացնում են ու չուպաչուպս են դառնում։ Չարժի, իսկապես չարժի։ Ստեղ պանացեյան վ-աբրազնը վրիզնա։ Ինքը միշտ ուսը փոքրացնում է։ Սա դա նաև շատ նակաչինը տղամարդկանց համար է լավ խորհուրդ։ Վ-աբրազնի այս կտրվածքը ուսա փոքրացնում, ու այս ձերը սպահը մի քիչ զսպում է։ Այստեղ արդեն բոլոր տիպի սկլատկաներ եւ այլն են գալիս։ Հաջորդ պահանջը սեռն է, պայմանը։ Երեխեք, դուք հիմա կազարման կասեք, լավ, մարդ այդ սեռով եկել է, ինչի է պայման։ Կան մասնագիտություններ, որտեղ սեռի ընդգծումը պարտադիր է։ Ավելի առնական պիտի լինես, եթե դու ռազմագիտության ուսուցիչ ես, դու պիտի լինես ավելի առնական։ Եթե դու օրինակի համար առաջին դասարանի դասվար ես, դու պետք է լինես ավելի կանացի։ Սրա մասին է խոսքը։ Զուտ։ Եթե դու բիզնեսմեն կինես, չտարօրինական ճիմ, չէ՞, բիզնեսվումեն ես, դու գնում ես Պամուրսկոմ ու ծիպու։ Ոչ մի խոպոպիկներ, ոչ մի տիգրովկաներ, ոչ մի բան։ Կոստյում, ստրիժկա, առավոտնա չմոռանաս սափրվես մոտավորապես։ Դու
գնում ես, իսկապես այդպես է, որովհետև դու գնում ես մրցելու հավասարը հավասարի եւ քո մեսիջը դա է։ Այդ տղամարդը նման ժամացույցները, այդ քեյսերը, դիպլոմատի նման, այդ բոլորը պատահական չի։ Դու ասում ես, ստեղ ես սեր չեմ ճանաչում, բիզնեսը սեր չի ճանաչում։ Քո մեսիջը դա է։ Եվ դրա համար է այդպես։ Երրորդ պայմանը, ես հետ գնացի, երրորդ պայմանը, որի հետ հաշվի ենք նստում, սա գունատիպն է։ Մարդիկ ծնվում են այդ գունատիպերով եւ ըստ գույների մենք պիտի շատ լավ հասկանանք, հա, որ գույնը մեզ խոսում է մեր հետ։ Եվ ճիշտ ընտրված գույնը մեզ ավելի գեղեցիկա ցույց տալիս, ավելի ներկայանալիա ցույց տալիս, սխալ ընտրված ընդհակառակը հիվանդա ցույց տալիս, թորշնած, ծեր։ Գույնը կախարդական ազդեցություն ունի, բայց այստեղ նաև մի հատ համադրություն կա, եթե դա գործարար ոլորտն է, ինքը ունի իր պահանջները, եկեք դա էլ չմոռանանք։ Որն են, ո՞նց ենք մենք ընտրում մեր գունատիպը։ Մազ, մաշկ, աչք։ Այս համադրությամբ է։ Ընդ որում, ըստ գունատիպերի մարդիկ լինում են հիմնական 4 խումբ, սա հիմա դուք կտեսնեք բազմաթիվ են կանացի ժորնալներում ընտրվան, պարբերաբար դրա մասին գրում են, բայց սա իսկապես շատ լուրջ գիտական հենքով հետազոտություն արված, բրիտանական House of Colour Institute-ի միջոցով արված, մինչև բացահայտել են, մինչև հետո դարել է սենց պոպուլարիզացված եւ շատ պիտանի ինչ-որ մի հատված, իսկապես պիտանի։ Գունատիպերը տարանջատվում են ըստ տարվա եղանակների, կան միքսեր, բայց միքսերը ավելի քիչ են հանդիպում։ Գունատիպ գարունը սա ռուսի, պեպիլնա ռուսի մազեր, սպիտակ մաշկ, խաժ աչքեր։ Մի հատ գաղտնիք, մաշկ, երբ որ մենք ասում ենք սպիտակ, ինքը իր մեջ ունի վարդագույն պիգմենտ, գարուն։ Այս մարդիկ շատ արագ են ջերմությունից, շատ ցրտից, ամաչելուց, միանգամից կարմրում են։ Այդ պիգմենտը իրանց մեջ կա, միանգամից կարմրում են։ Անայ դու միտես աղադուել ես դրանից։ Չէ, անայ։ Շատ իմիջայլոց, որ ասում են հայերը եղել են շեք եւ գարուն են եղել։ Հիմնական այդ գարուն, դուք եք գարուն։ Այդ գարուն կերպարը շատ տարածված է հայերի մեջ։ Հիմա նայեք, ինչի եմ ես ասում։ Եթե մարդը այս ռոզովը պիգմենտը ստեղ ունի, մենք պիտի ամեն ինչ անենք, որ դա իջնի իր այրեսից, չէ՞, ինքը չկարմրի միանգամից։ Դրա համար կան գույների խորուրդ, որը որ էս չի, ստեղ ուրիշը։ Ես կթողնեմ պրեզենտացիան։ Չէ, կասեմ, որ գույներն են, ինքը ուղակի շեղել, ավելի պաստելային են գույները։ Նա սա գալուբոյա, սա սալատովիա։ Հա, իզումրուդնիա, կարամ էկրանը տնայք, Շուշաննա։ Դա շատ տարբեր։ Հա, տարբեր են իրականում։ Կթողնեմ, կնայեք դուք գույների այս առումով։ Նայեք, բոլոր են գույները, որոնք գույնը փախցնում են։ Այսինքն, եթե դու հագնում ես յարկը ռոզովը, դու ավելի կարմրում ես։ Եթե դու հագնում ես բարդովը, ստեղ դու ավելի կարմրում ես։ Դու պիտի գույնը հանես։ Ոչ մի պարագայում խորուր չի տրվում ճեպ ճերմակը։ Ինքը հենց այդ կոնտրաստն է ստեղծում։ Հակառակը, վերցրեք փափուկ գույներ, ջիմչուրն է, գրիազնը ռոզովը, պաստելային բոլոր երանգներ, որպեսի հեշտ կողմնորոշվեք Մարգարետ Թետչերը եւ Եղսապետ Թակուին, իրանք տիպիկ գարուններ են։ Նայեք ինչ գույներ են ընտրում։ Ու նայեք ինչքան ու մի մեծ գաղտնիք, պուդրային բոլոր երանգները գարուններին են սազում։ Իսկ դրանք սոլիդության եւ թանկության գույներն են, սրանք ձեզ օգնություն։ Գունատիպ ամար շատ նման է գունատիպ գարնանը, բայց չկա այդ ռոզովը պիգմենտը։ Դիրքը դա HR մենեջերն է։ Մի կողմից ինքը պետք է լինի շատ ներկայանալի, որովհետև դա առաջին մարդն է, ում դու տեսնում ես կազմակերպությունում եւ ինքը կազմակերպությունը ներկայացնում ըստ էության, բայց մյուս կողմից ինքը պետք է լինի այնքան խիստ, մի կողմից էլ փափուկ, որ դու կարողանաս պատասխանել հարցերին, տրամադրող, մյուս կողմից այնքան խիստ, որ ինքը մերժի, դու չմտածես, որ ինքը սուբյեկտիվ է։ Շատ բարդ է, ամենաբարդ իմիջն է, իմիջային այդ հագեցվածություններից, այսպես ասած, մեկն է։ Բավարար իրան միշտ դուրս են լինում այդ իմիջից։ Հա, HR-շիկի։ Հա, HR-շիկի, ինչ լավ բառը, HR-շիկի։ Գիտեք ինչ հիշեցի, մենք համասարան distance learning ունենք, ուտեղ ունենք HR-ը եւ PR-ի դասեր ու SMS-ներ ագած, եւ դեզ լայքել։ Այդ SMS-ներ գազը մեկը զանգում է հետ ասում է, այդ հրփրն ինչ է։ Այդ դերը։
Հիմա այդ HR-շիկն է, հրը-փրը։ Հիմա էսա։ Ինչ ենք մենք հաղորդում մեր իմիջի միջոցով։ Նայեք, ես գնում եմ կոմունիկացիայի փուլերով։ Ո՞վ է խոսում, ում հետ է խոսում, ինչ է ասում։ Սա շատ կարևոր է։ Ինչ ենք մենք ասում մեր իմիջի միջոցով։ Մենք խոսում ենք, մենք ընդհանրապես երկու բան ենք ասում։ Մենք կարող ենք ներկայացնել այն, ինչ ընդունելի է հասարակության մեծամասնության կողմից կամ կոնկրետ մեր կազմակերպություն, կամ այն, ինչ ընդունելի է կոնկրետ իմ համար իմ մեջ։ Այ հիպստերը տեղա։ Թքած ունեմ բոլորի վրա, ես ասենցն եմ։ Հա։ Ուզում եք, չեք ուզում, չեք ուզում։ Կամ ես ձեզնից մեկն եմ։ Ոստեղ կա ոլորտների տարբերություն, նայեք, ժողովուրդ ջան, ու ըստեղ չի կարելի բռնել մեկի փոչը ու գնալ։ Եթե դու ստեղծագործական ստեղծարար ոլորտում ես, երկիչ ես, շոումեն ես, դու չես կարող լինել այնպիսին, ինչպիսին բոլորն են։ Դու կլղոզվես, կկորես, բազմաթիվ աստղիկներ տենց կորում են, լղոզվում են, մի հարյուր հատ Լիլիթ Հովանիսյանիկներ են տարածվում, հա։ Բայց դա մի քանի հատ կա։ Իրան հա փոփեստ են անում դրա համար։ Իրան կլոնավորում են։ Դու, բայց միևնույն ժամանակ դու չպիտի լինես այնքան ծայրահեղ քեզանով տարած, որ մարդիկ չմտածեն, որ դու ցնդած ես։ Էս էլ ուրիշ պահնա, այդ ոսկի միջինը պահելու։ Եթե դու ասում ես, ես ձեզնից մեկն եմ ու ձուլվում ես, ասենք բանկային աշխատողս, ու ասենք բոլորի նման ես, քեզ չեն նկատում, դու վինտիկ ես։ Այստեղ էլ այդ մի փուճուր ֆիշկա պիտի լինի, որ դու տարբերվես, բայց այդ ֆիշկան էլ պիտի լինի մի փուճուր, ոչ թե ասեն, էս են, ես այդպես մի հատ մեծ գրիշոկ եմ ունեցել ջահել ժամանակն, ես շատ մեծ ականջողներ էի կախում, ու ցենց շատ երկար ժամանակ ես այն մեծ ականջողներով աղջիկն էի, հետո ես հասկացա, որ չեմ ուզում լինել ականջողներ, քայլող, ես շատ ուրիշ բան ունեմ հայտնելու աշխարհին, բացի ականջողներից։ Ես պատահական չեմ բերել այս մարդկանց նկարները։ Այս մարդկանց նկարները շատ կարևոր են հենց այն առումով, որ ամեն մեկը իրանցից կարողացել է իր մասնագիտության առումով այդ ուղին պահել, լինել ստեղծարար, գործարար ոլորտում, բայց միևնույն ժամանակ ունենալ իր ֆիշկան, լինել ամենացնդաբանական ոլորտում, բայց չանցնել սահմանից այն կողմ, լինել քաղաքական ոլորտում, բայց պահպանել ինքնատիպությունը, բոլորի նման էլեկտրիկ կապույտ կոստյումներով եւ բորդո փողկապներով չգնալ միստերի։ Նո Սաթիկն է Սեյրանյան, ինքը շատ հետաքրքիր ինչ որ յուրահատուկ բաներ ունի, մեկ-մեկ շատ հաջողված։ Սաթիկ Սեյրանյանն է լրագրողը, հաղորդավար է։ Հաջան հաղորդավար է, Ռուբեն Հաղճյանն է, հա։ Մինչև դրես կոդի մասին խոսելը, ուզում եմ ձեզ ցույց տամ սա։ Գործարար իմիջի հիմնական հենասյունը դա գործարար ոճն է, ինքան էլ ստացա կոչվում է դիլավոյ ստիլ։ Դիլավոյ ստիլը հիմնվում է որպես հենգ, եթե այդտեղ կամ ոճի տեսան, ոճի գիտակներ, հիմնվում է դասական ոճ, մի քիչ ավելի շեղում դեպի կոնսերվատիվ, այսինքն դասական կոնսերվատիվ ավելի շատ։ Ընդ որում, ես ես կայքն էլ պատահական չեմ բերել, այնտեղ շատ լավ խորհուրդներ կան հենց բազվ գարդերոբ ստեղծելու։ Մի քանի կարևոր կանոններ։ Գործարար ոճը դա բաճկոն, տաբատ, վերնաշապիկ։ Բաճկոնի հետ հագնում ենք միշտ հուր հավիտյան երկար թևերով վերնաշապիկ։ Հայկական տարբերակ եւ ընդհանրապես, եկեք sense ոչ թե հայկական տարբերակ, ասենք եկեք հիշենք, կարճաթև վերնաշապիկը գործարար ոճի հետ ոչ մի կապ չունի, նույնիսկ եթե ինքը ամենագործարար ֆիրմայի է կարված եւ շատ գործարար ուզորներով, ինքը գործարար ոճի հետ կապ չունի, շատ ավելի ընդունելի է ծալել երկար թևերի վերնաշապիկը պլուս 60-ի պարագայում, քան հագնել կարճաթև վերնաշապիկը։ Ու էլի կրկնեմ թեզանիքների պահը, որ պիտի Երևան։ Նույնիսկ պլյուս 60-ի պարագայում շատ ավելի ջուրին է ծալել, քան հագնել կարճը։ Փողկապը միշտ կապում ենք երկար թևերով վերնաշապիկի հետ։ Հայկական տարբերակ կարճաթև վերնաշապիկ եւ փողկապ չկա տենց բան։ Այդ ելով այն գոյություն չունի։
Հաջորդ, հաջորդը, հաջորդը, գործարար կալարիստիկան գույները, որ մենք ընտրում ենք, շատ պալիտրան, շատ սուղա, զուսպ և ժուշկալ, երեք գույն է կարելի, մոնոխրոմա ինքը, սև, մինչև բաց մոխրագույն, կապույտ, մինչև բաց երկնագույն և շականակագույն, մինչև կոֆի սմալակոմ կապուչինը։ Միշտ հիշում ենք, որ գույների և գործվածքների տարբերությունը սեզոնի է, բնականաբար մուքը ձմեռը, բացը ամառը, շատ բաց գույներ չի կարելի։ Դա տղամարդկանցն է, ինչ վերաբերում է կանանց, մեր պալիտրան շատ ավելի լայն է, բայց միշտ հիշում ենք այն տխուր աղջիկա պատմությունը, որ միացած էքսպերիմենտ են դրել Ռուսաստանում, մի կին, որը ամենամեծ հավանականությունը ուներ բարձր պաշտոնի հավակնելու, բաժնի պետ հավակնելու, երկու շաբաթ շարունակ աշխատանքի գալիս էր Կարմիր Բաճկոնով։ Ի վերջո իրան չնշանակեցին և պարզվեց, որ կոլեկտիվը բողոքեր էր, որ ինքը վսկչկա է, ամբողջ բաժնի աշխատանքը վերագրում է իրան, իրա վրա է միշտ վերմակը քաշում, նայք, նույն կինն էր, Բաճկոնի ազդեցություն, վառ գույներից խուսափում ենք, տղամարդիկ ջան, վերնաշապիկը ընտրում ենք, ըստ գույնի, ըստ ձեր մաշկի գույնի, ըստ գունատիպի, եթե դուք օրինակի համար գարուն եք, մի ընտրեք ճեպճերմակ, դա ձեզ շահեկան ցույց չի տալ, դուք երևալու եք կարմիր թշերով, միշտ ամաչող, պետք չի, եթե դուք ընդհակառակ ավելի թուխ եք ու ընտրում եք նիոնովի ատենկի, օրինակ այն փայլուն գալուբոյ, դու միշտ սփռտնած ես երևալու, մարդիկ հարցնեն վատ ես զգում, դեղին ես երևալու, պետք չի, եթե դուք ունեք, իսկ դա հայ տղամարդկանց մոտ տարածված, ունեք կոշտ մազածածք, ասենք առավոտյան սափրվում եք, իսկ երեկոյան արդեն տպավորությունա, որ մի երկու օր չեք սափրվել, ճեպ ճերմակից խուսափեք, միշտ թվում է, որ դուք թարմ սափրով չեք, այսինքն պուճուրիկ խորամանկություններ, որոնք ձեզ կոգնեն, ուղղակի զուտ կոգնեն, շատ լավ ացենեկներ կան, կարելի է նիոնովի փոխարեն մատվի բան ընտրել, մոխրագույն, ինքը նույն ձևի խոսում է, շատ զիլավոյ է ու ոչ մի կրիմինալ չի բանանում, հիմա եթե ձեր վերնաշապիկը ունի ուզոր, ալոսկը, կլետոչկը եվ արդ, ձեր բաճկոնը պետք է լինի հարթ, չի կարա լինի կլետոչկը, պալոսկը, չի լինում տեն, ընդունելի չի, պետք չի, ըստ կանոնների փողկապի գույնը ավելի մուգ է, քան վերնաշապիկը, բայց ավելի բաց, քան բաճկոնը, բայց փողկապը ամենախոսուն աքսեսուարն է տղամարդու, փողկապի միջոցով դուք կարող եք ասել, որ դուք երիտասարդ եք, որ դուք մոդայիկ եք, որ դուք առաջադեմ եք, որ դուք համարձակ եք, որ դուք ձեր խոսքն ունեք ասելու եւ այլն, որ դուք այս գույնը սիրում եք, հազար ու մի բան կա, դրա համար հա տենց տոնական եք, առօրյա եք, դուք եք խոսում, դուք եք ասում, դրա համար է տենց խիստ չենք նայում, կանայք, եթե ձեր վերխը պրինտով է, նիզը հարթը, եթե նիզն է պրինտով, վերխն է հարթ, հարթ հարթ կարելի է, պրինտ չի կարելի, պետք չի լինել մատրաս, մատրաս, նույնիսկ եթե դուք կենթանային բոլոր պրինտերը գործարար ոչի հետ կապ չունեն, իսկ եթե գործարար ոչ էլ չի յուրաքանչյուր ոչ, զվիրինի պրինտը մի տար պիտի լինի ձեր մեջ, մի էլեմենտ ընդամենը, ինչ-որ մի բանը, պասեք, չէ ասում, հա, եթե դուք հակնում եք, նայք, կանանց գործարար ոչի մեջ ըստ հագուստի մտնում է, նույն ձևի բաճկոնը ձեր անհրաժեշտ կարևորագույն հագուստն է, բաճկոն կիսաշրջազգեստ, բաճկոն տաբատ, տաբատը արդեն գործարար ոչի էլեմենտ է, շնորհավորում եմ, մեզ վերջապես դա ընդունվեց, բայց մի և նույնն է, առավել պաշտոնական հանդիպումների գերադասությունը տվեք կիսաշրջազգեստին, կամ զգեստ բաճկոն, եթե ձեր զգեստը ամբողջությամբ պրինտով, դուք անպայման իրան պետք է հանգցնեք գլատկի պիջակով, պարտադիր, այսինքն այս ընդհանուր մի գույն լինելը, այդ պլախոյ տոն, տղամարդիկ ջան, բոլոր պարագաներում, անցնեմ կոշիկներին էլ շատ արագ ասեմ, բոլոր պարագաներում, թե կանանց, թե տղամարդկանց, գործարար կոշիկը, դա լոդիչկանը, տղամարդկանց պարագայում կամ պրոստ առանց ճարմանդի, առանց շնուրոկի, կամ շնուրոկով, կամ ճարմանդով կապ չունի,
Лодочка, классик. Чарманда пряжкана. А, Тезанник Чарманд ищи. Հետո Անուկ ինքը մոտենակ, ինքը ձեզ բոր, ինքը շնուրոկն է գիտի, ինքը ինձ ասել է մի քանի անգամ, բայց ես չգիտեմ, շնուրոկը հայրեն էլ ունի բան, հա, հիմակարանք հայրեն է շնուրոկն է, հա, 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 բայց ես կհիշեմ այդ բառը, նտար կար մեջ։ Լավ, ուղղակի խնդրում մի բան նկատեք, տղամարդիկ ջան, նույն կոշիկի օրինակներից ավելի թանկ միշտ, նույն կալոտկա, նույն մոդելը, միշտ ավելի թանկ է, մի քիչ նույնիսկ շնորհակովը, ինքը էլի ինֆորմացիա ունի։ Ու սենց կա օրինաչափություն, ինչքան ավելի պաշտոն է բարձր, այդքան շնորհակով կոշիկի հավանականությունը մեծանում է։ Սա ինֆորմացիա է, ես միշտ ժամանակ ունեմ դա անելու, ես չեմ ալարում դա անեմ, իմ ուսանողները ասում են, ես մարդ ունեմ տունը, ով է տանում է, կապ չունի, ինքը ինֆորմացիա է, կանայք, բալետկի, սապոշկի, շպիլկի, տանկետկի, պլատֆորմի, սապոշկի, բատինկի, էլ ինչ զիբիլներ ունենք, սաբո, Վիետնամկի, ոչ մի բանը գործարար կոշիկ չի, կլասիկ լոդոչկաներ 3-ից 7 սանտիմետր կրունկով, ընդ որում կապ չունի տարվա բոլոր եղանակներին, շատ ավելի ընդունելի է երկարաճիտքով գալ աշխատանքի, հանել սապոշկաները, հագնել այդ կոշիկները և օրվա ընթացքում լինել դրանով, քան լինել անհարմար սապոշկը, բալետկը, պլատֆորմը, բատինկը և այլն։ Ընդ որում, թե կանայք, թե տղամարդիկ, գուլպաների մասին չենք մոռանում, կանայք զուգա, տղամարդիկ անզուգա, տղամարդիկ գործարար ոճի կոշիկները, քանի որ միշտ հուր հավիտյան, ընդամենը երկու գույն են ճանաչում, մուկ շանականակագույն և սև, սպիտակ կոշիկը կարելի է, բայց տենց չի լինում սովորաբար, սպիտակ կոստյումի հետ չհարցնեք ինչ գույնի կոշիկ են հագնում, որտեղ սպիտակ կոստյումը կապ չունի գործարար ոճի հետ, միանշանակ, քանի որ ձեր կոշիկներն են մուկ, գործարար ոճի պարագայում գուլպան անպայման սև է, ընդ որում երկար, երկու երրորդ, դա սիրիդինը իկրի, սա պարտադիր պայման է, վատ տոն է համարվում, երբ որ դուք ոտքը գցում եք ոտքին և մերկ ոտքը երևում է, չի կարելի, տաք ես պարբերաբար դա անում եմ, կանայք վլուբույու պագոդու, կալգոտքի, վլուբույու, ընդ որում անպայման մաշկագույն, ոչ մի ուրիշ գույնը գործարարի հետ կապ չունի, կիսաշրջա զգեստի կամ զգեստի երկարությունը ծնկի մեջ տեղ պլուս մինուս 5 մատ, եթե երիտասարդ եք, մինուս 5 մատ, եթե երիտասարդ չեք, պլուս 5 մատ, վսո, это все, что я хотела об этом сказать. Գործարար ոճի օրինակ, ես խնդրում եմ ուշադրություն դարձնել, այս տարբերակները հարմար չեն, հիշում ենք, որ բաճկոնը պետք է ծածկի, գա մինչև ազդրի կեսը առնվազն, սա շատ կարևոր է, կիսաշրջազգեստի հետ պաժալստը, բայց տաբատի հետ երկար բաճկոն ենք կրում, ինչ վերաբեր, այս մարդքերժոլն, այս այն ամենասիրած ոճն է, ամեն, նախ միկուս է նրա համար, որ ինքը դասախոսականի տեսանկյունից ամենահարմարն է ու իրականում շատ, շատ հավես ոճը, երկրորդը, ես ունեմ սենց մի հատ առաքելություն, եթե չհամոզեմ գործարար ոճը ընտրել, գոնե համոզեմ smart casual-ը, ես կհամարեմ իմ աշխատանքը մեծապես կատարած, շատ հարմար ոճ է, նույն գործարար ոճը, եթե ուղակի տաբատը փոխես ջինսի, ինքը դառնում է smart casual, յուրաքանչյուր հարմար սվիտերի տակից հագնում ես վերնաշապիկ, ինքը դառնում է smart casual, ինքը շատ աշխատող, շատ հարմար, շատ տաք, շատ կոմֆորտ, նայք ինչ հարմարը, հարմարը չէ, համ սոլիդը, համ սոլիդը,
համ ճաշակով է, համ կոկիկ է, համ հարմար է, համ բանա մոտեցնող է, ինք օնա գործարար ոչ է, ինքը սուբորդինացիա է դնում, ու դա ինքը դրա համար է նաև, ինքը նպաստում է, դուք եկել ես այստեղ գործով, իրա մեսիջը դա է, smart casual ինքը ջերմացնող է,